Դեկտեմբերի 11-ին ոստիկանության գուգարքի բաժնի ծառայողների աչալուրջ ծառայության շնորհիվ ապօրինի ծառայության հերթական դեպքը բացահայտվեց։ Ժամը 20:30-ի սահմաններում ոստիկանները Վահագնաձոր գյուղի վարչական տարածքում ստուգել են նույն գյուղի 44-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit մակնիշի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ գյուղի հարակից անտառից բենզասղոցով ապօրինի հատել է ծառեր։ Մոտ 4 խորանարդ մետր փայտանյութով բեռնված Ford-ը տեղափոխվել է ոստիկանության գուգարքի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։